Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Հանդիպմանը մասնակցում էին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի տեղակալները։ Ողջունելով հյուրերին, Վահե Ղազարյանը կարևորել է Ռուսաստանի Դաշնության հետ արդյունավետ համագործակցությունն ու ընդգծել երկու երկրների իրավապահ կառույցների ամուր փոխգործակցությունը, ինչպես երկկողմ, այնպես էլ միջազգային կազմակերպությունների շրջանակներում։ Արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար շնորհավորել է Վահե Ղազարյանին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար նշանակվելու կապակցությամբ և հաջողություններ մաղթել։ Դեսպանը նույնպես կարևորել է սերտ համագործակցությունն ինչպես Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարությունների, այնպես էլ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության և Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան միջև։ Կողմերը համագործակցությունը շարունակելու և ընդլայնելու պատրաստակամություն են հայտնել։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը ներկայացնելով համակարգում իրականացվող բարեփոխումները նշել է ներքին գործերի նախարարության կազմավորման, ոստիկանության, փրկարար և միգրացիոն ծառայություններում իրականացվող աշխատանքների մասին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են համագործակցության շրջանակներում ապագա անելիքներին վերաբերող և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։